90-ականներին սոցիալական ու տնտեսական դժվարությունների հետ ծանր ժամանակներ եկան նաև հայկական կինոյի և թատրոնի համար։ Նոր իրողությունները նոր փորձություններ էին բերել էկրանի ու բեմի վարպետների համար։ Խորհրդային կարգերի փլուզման հետ ավարտվեց ոչ միայն երկրի պատմության, այլև արվեստի ու մշակույթի մի ամբողջ դարաշրջան։ Թեև խորհրդային խիստ գրաքննությունը փակում էր բազմաթիվ ճանապարհներ, այնուամենայնիվ թատրոնն ու կինոն մեծ արտիստներ տվեցին։ Ստեղծվեցին արժեքավոր ֆիլմեր, դահլիճներ լցնող ներկայացումներ։ Սակայն անկախությունից հետո կորցնելով պետական աջակցությունը, հատկապես ֆինանսական մեծ միջոցներ պահանջող կինոն անկում էր ապրում։ Հայ կինոյի աստղերը մեծ ջանքերի գնով փորձում էին պահել հայկական թատրոնը։ Հայաստանի անկախացումից հետո ենթադրվում էր նաև անցում անկախ կինոարտադրության ու թատերական գործունեության։ Ազատ շուկայական հարաբերությունների պայմաններում դադարում էր պետական աջակցությունը։ Ծանր վիճակում հայտնվեցին հայ ֆիլմն ու հայ կինոստուդիան։ Թատրոնները ևս փակվելու վտանգի առջև էին կանգնած։ 90-ականների սկզբին դեռևս նկարահանվում էին ֆիլմեր, քանի որ իներցիայով դեռ կար մասնակի պետական ֆինանսավորում։ 1992 թվականին նկարահանվեց Արնոլդ Աղաբաբովի «Որտեղ է իր մարդ Աստծո» ֆիլմը, դերասանական հրաշալի կազմով։ Գնա, էլի խնդրում եմ քեզ, գնա, այդպես ավելի լավ կլինի, ինձ համար էլ, քեզ համար էլ։ Ֆիլմում նկարահանվում էր մի ամբողջ դարաշրջան, Հայաստանում խորհրդային կարգերի հաստատումից մինչև 80-ական թվականներ, երբ կայսրությունը մոտենում էր իր վախճանին։ Իսկ Դմիտրի Կեսայանցի 90-ականների ֆիլմերն ամբողջությամբ փոխանցում էին ժամանակի շունչը։ «Տերն ու ծառան», «Ավդոյի մեքենան», «Զինվորն ու փիղը» նկարահանած ռեժիսորը 1991 թվականին նկարահանեց «Անիծվածները», որն այդ տարիների պետական համակարգում գործող արատավոր երևույթների ու քրեական ենթամշակույթի մասին էր։ 1993 թվականին Կեսայանցը նկարահանեց նաև «Աղետը» ֆիլմը, որը յուրովի անդրադարձ էր 88-ի սարսափելի երկրաշարժին։ Այն հարազատներին փնտրելու համար գաղութից փախած 7 կալանավորի ու նրանց փնտրող ծեր կապիտանի մասին հուզիչ պատմությունը։ Վերջինս փախուստի դիմացներին էր ուզում հանձնել երկու շաբաթյա արձակուրդի գրավոր թույլտվություն։ Ֆիլմում ոչ միայն փլված քաղաքներն են, այլև ժողովրդի տակնու վրա եղած ներաշխարհը։ թվականին ժանրային ու ոճաբանական առումով առանձնանում էր խորհրդային տարիներին արգելված Երվան Դոթյանի «Ընկեր Փանջունու» էկրանավորումը։ Արման Մանարյանը ծաղրում էր հեղափոխական անցյալը, թեման համընկնում էր ներկա իրողություններին։ Խորհրդային տարիներին հայկական կինոն հարստացավ նաև տաղանդաշատ ռեժիսոր Ֆրունզե Դովլացյանի ֆիլմերով։ Ոչ միայն Ֆրունզե Դովլացյանի ստեղծագործական կյանքի, այլև հայկական կինոյի պատմության մեջ շրջադարձային եղավ նրա «Բարև ես եմ» ֆիլմը, որը էկրան բարձրացավ 1965 թվականին, այն հասավ Կաննի կինոփառատոն։ Հայ ֆիլմում նկարահանված «Բարև ես եմ»-ը հիմնված է անվանի ֆիզիկոս Արտեմ Ալիխանյանի կենսագրության վրա։ Ջիգարխանյանը, որը ֆիլմում մարմնավորում է Արտյոմ Մանվելյանին, հետագայում Դովլացյանի մասին ասելու էր. «Դովլացյանը այն կինոբեմադրիչներից է, որոնց ստեղծագործությունը դպրոց է դառնում»։
Նա իր ֆիլմերում մի տեսակ ուժով ներկայացնում է և պատմական, և ժամանակակից թեման։ Կարողանում է խոսել մարդկային բարդ փոխհարաբերությունների, մարդուն հուզող խնդիրների շուրջ։ Ես ուրախ եմ, որ կինոդերասանի իմ կարիերան սկսվել է մեծ ճանաչման արժանացած «Բարև ես եմ» ֆիլմից։ Արժեքավոր գործեր ստեղծվեցին նաև Խորեն Աբրահամյանի և Ֆրունզե Դովլաթյանի համագործակցության շնորհիվ, «Երկունք» և «Սարոյան եղբայրներ» ֆիլմերը։ Սարոյան եղբայրներում Գևորգն ու Հայկը կերտեցին անմոռանալի կերպարներ, իսկ դաշնակցականն առաջին անգամ խորհրդային էկրանին ներկայացվեց ոչ թե դավաճանի, այլ գաղափարներ, զգացմունքներ ու հայրենասիրություն ունեցող մարդու կերպարով։ Ես էլ եմ մտածում, Հայկ, շատ եմ մտածում։ Հա, մտածում եք, դու էլ ես մտածում, Սուրմելյանն էլ է մտածում, քո հետ շաբաթը մեկ փոխվող պրեմիեր մինիստրներն էլ են մտածում, ես խեշով արդեն քամուն տալիս։ Խորհրդային վերջին տարիներին թեմայի ընտրությունը Դովլաթյանի ֆիլմերում պատահական չէր։ 1986 թվականին նա նկարահանեց Մենավոր ընկուզենի ֆիլմը, որը Վարդգես Պետրոսյանի համանուն վիպակի էկրանավորումն է։ Ֆիլմը պատմում է հազարամյա Լեռնասար գյուղի մասին, որը վերաբնակեցման է դատապարտված։ Սակայն ուսուցիչ Կամսարյանի գլխավորությամբ գյուղացիներն իրենց անցյալի ու ներկայի համար պայքարի են դուրս գալիս։ Ռեժիսորն այս ֆիլմում արդեն իսկ շոշափում է պայքարի թեման։ Իսկ Հրաչյա Քոչարի համանուն վեպի հիման վրա 1990 թվականին նկարահանվեց նաև «Կարոտ» ֆիլմը, որի թեման նույնպես խիստ արդիական էր այդ ժամանակների համար։ «Ուրեմն դու ես Առաքելը Լոյանը»։ «Հա, մատաղ, ուրեմն ես իմ Առաքելը Լոյանը»։ «Եվ շատ կխնդրիմ, որ կալանքից ազատ եք ու տուն ուղարկեք բարվիս ու զավակներուս»։ Արևմտյան Հայաստանից գաղթած Առաքելին տանջում էր հայրենիքի կարոտը, և խախտելով Թուրքիայի հետ սահմանը նա ուզում էր արևածագը դիմավորել հարազատողի վրա, սակայն տուն վերադառնալուն պես ձերբակալվում է։ «Բա ես ինչ հող, Առաքել բիծը»։ «Ես հող դիտակից եմ բերի, իմ հորն մոր գերզմնի հողն»։ Կարոտ ֆիլմի նկարահանումները զուգադիպեցին արցախյան շարժմանը, իսկ առաջին ցուցադրությունը եղավ 1990 թվականին։ Ստեղծվելով անցումային շրջանում անկախ պետության կերտման շեմին, այն հանդիսատեսին փոխանցում էր ֆիլմի հերոսի, Առաքելի, կորսված հայրենիքը վերագտնելու ապրումները։ Ֆիլմում կայսրությունն ամեն ինչ անում էր ջնջելու ազգային հիշողությունն ու ճնշելու ազգային ձգտումները։ Ֆրունզե Դովլաթյանը մահացավ 1997 թվականին, և նրա հեռանալով անկում ապրեց նաև հայկական կինոն։ Հայ ֆիլմը վաճառվելու է, լիներ Ֆրունզիկը այս հարցին մի ուրիշ լուծում կտրվեր, բայց նա չկա, և հայ ֆիլմը չի լինելու, ահա ինչու ունեցավը։ Եվ այսպիսի կինեմատոգրաֆ այլևս երբեք չի լինի Հայաստանում։ Դովլաթյանի մասին ժամանակին ասել է հայկական կինոյի մեծերից ևս մեկը, տաղանդաշատ օպերատոր Ալբերտ Յավուրյանը։ Կինոյի անկմանը նպաստեցին նաև համատարած թալանն ու սեփականաշնորհումը, որի հետևանքով փակվեցին նաև կինոթատրոնները, վերածվելով տոնավաճառների կամ առևտրի այլ կենտրոնների։ Ավանդական թատրոնները, սակայն, որոշ չափով կարողանում էին պահպանել շենքշինությունները։ Հայկական թատրոնի անկումը, սակայն, պայմանավորված էր սերնդափոխությամբ։ Երիտասարդների մեջ չէին նշմարվում այնպիսի արտիստներ, որոնք պետք է փոխարինեին խորհրդային կինոյում ու թատրոնում փայլատակած աստղերին։ Մարդիկ այդ տարիներին չդադարեցին թատրոն հաճախել հենց բեմի այդ մեծ նվիրյալների շնորհիվ։ Մութ ու ցուրտ դահլիճում վերարկուով, գլխարկով ու ձեռնոցով ներկայացումներ դիտող հանդիսատեսին մեծ դերասանները երբեք հուսախաբ չարեցին։ Սոս Սարգսյան, Մհեր Մկրտչյան, Խորեն Աբրահամյան, Գալյա Նովենց, ամեն մեկը մի փայլող աստղ էր, նաև սերնդակիցներ էին և անբաժան խաղընկերներ, սիրված անուններ, որ հանրությանը հայտնի էին հիմնականում մեծ էկրանից, սակայն 90-ականներին նրանք կրկին վերադարձան թատրոն։ ,1991 թվականին հայ կինոյի ու թատրոնի նահապետը Սոս Սարգսյանը իր համազգային թատրոնը հիմնեց։ Հայաստանի համար այդ դժվարին տարիներին մեծ դերասանը ներդրեց ստեղծագործական իր ամբողջ ներուժը։ Ջանք ու եռանդ չխնայեց թատրոնի կայացման գործում։
Համազգային թատրոնը նորանկախ Հայաստանի առաջին մշակութային օջախն էր, որին ճանաչում բերեցին Մայիս Կարագյոզյանը, Շահում Ղազարյանը, Հրաչյա Գասպարյանը, Կարեն Ջանիբեկյանը, Դավիթ Հակոբյանը, Կարինե Ջանջուղազյանը. Համազգայինը իր առաջին ներկայացումը ներկայացնում է, հասնում է հանդիսատեսի դատին։ Արվեստ անել թրտի բակասության, մթության մեջ շապազանց է դժվար։ Մենք բոլորս մի բան ենք հասկացել, մեր կոլեկտիվը։ Մենք դերասանություն չենք անում, մենք զինվոր ենք, մեր զինվորությունը պետք է անենք, մինչև վերջ։ 90-ականներին այս թատրոնն էր, որ Սոս Սարգսյանի գլխավորությամբ ռմբակոծությունն արհամարելով գնում էր հյուրախաղերի Տավուշի սահմանամերձ շրջաններ, որտեղ չկար որևէ պայման ներկայացումներ խաղալու համար։ Բայց թատրոնն այդ կերպ իր կռիվներ տալիս ճշնամուտեն։ Թատրոնը ոչ մի րոպե չդադարեց գործել, միաժամանակ նոր ճանապարհ բացելով երիտասարդ դերասանների համար։ Կինոյում անդավաճան խաղընկերոջ Սոս Սարգսյանի հիմնած համազգային թատրոն եկավ նաև Գալյան Օվենցը։ Ժամանակաշրջանում, երբ չկային ստեղծագործելու նվազագույն պայմաններ, ստեղծվել էր թատրոն, որտեղ դերասանուհին իրեն հատուկ խաղաղ դրամատիզմով մարմնավորեց ժամանակին համահունչ բազում հուզիչ կերպարներ։ Կինոյում փայլող դերասանուհին ասում էր. «Անկեղծ ասած, կինոն երբեք իմ սերը չի եղել. Իմ ամենամեծ սրբությունը թատրոնն է»։ Թատրոնը դրական լիցքերի մարտկոց է, ի տարբերություն կյանքի։ Հասարակության ճգնաժամային պահերին արվեստը ընդհանրապես զորակոչվում է պահպանելու մարդուն, ճանապարտալու, իդեալ դառնալու, վերջի վերջո այդ ճգնաժամը հաղթահարելու միջոց լինելու։ Այդուհանդերձ հայկական կինոյում յուրահատուկ հմայքով ու անմիջականությամբ աչքի ընկնող Գալյան Օվենցի «Սիրանույշը» իր մյուս անդավաճան խաղընկերոջ Մհեր Մկրտչյանի Ռուբենի հետ շարունակում էին էկրանից փոխանցել մեծ հայրենականի հետ պատերազմի ամբողջ դառնությունը, որ 90-ականներին կրկին արդիական էր դարձել։ Մի երթա Ռուբեն ջան, պատերազմի տարիներին ես երեխեքին հազիվ եմ մեծացրել։ 5 տարի աղոթել եմ ասում, որ ողջ ու առողջ տուն դառնաս, հիմա ես խաղաղորերին ուր կերտաս, ես դուշդ չի պատկանում։ Ձերդ քաշի։ Գրիշ գնացինք։ Կինոյում արդեն մեծ բարձունքների հասած սիրված արտիստ էր Մհեր Մկրտչյանը, որին ժողովուրդը սիրում էր ասել «Մեր Ֆրունզը»։ Դեռևս 80-ականներից թատրոն ստեղծելու մասին էր մտածում։ Սակայն 88-ի երկրաշարժը հողին է հավասարեցնում հարազատ քաղաքը, Գյումրին, և դա շատ ծանր հարված էր մեծ դերասանի համար։ Ծանր էր տանում նաև 90-ականների մութ ու ցուրտ տարիներին իր ժողովրդի վիճակը։ Ֆրունզը մեծ ողբերգություն էր ապրում։ Թե ինչ էր կատարվում նրա հոգում և ինչպես կարող է մեծ արտիստը վերապրել իր ժողովրդի մեծ ողբերգությունը, լավագույնս արտահայտված է «Հին օրերի» երգը ֆիլմում, նրա մարմնավորած փոստատարի կերպարում։ Դու գուզես սերսով ուտես։ Ինչ սերսով, Նիկոլ։ Քեզ ուզեմ ուտել, ես կուտեմ։ Ինչ կենես, Նիկոլ։ Ասում են, սև թուղթն ուտելու տեսարանը Ֆրունզը խաղաց մի քանի օր սենյակում փակվելուց հետո։ Երբ դուրս եկավ, ծերացել էր։ Ինձ դա եկեզի եդեմ։ Ես իրականաշեմ։ Մեծ արտիստը, որ նաև տղայի ամբուժելի հիվանդության պատճառով անձնական ողբերգություն էր ապրում, 1992 թվականին ի վերջո կարողացավ բացել իր արտիստական թատրոնը։ Առաջին ներկայացումը Մարսել Պանյոլի «Հացթուղի կինն» էր, որտեղ նա խաղաց իր «Կարապի երգը»։ «Հացթուղի կինը» բեմադրեց նաև Միացյալ Նահանգներում։
Հյուրախաղերից ստացված ողջասույթով անհրաժեշտ պարագաներ, ներարկիչներ ու զրահաբաճկոններ գնեց և ուղարկեց Արցախ։ Մհեր Մկրտչյանը կյանքի վերջին տարիներն իր որդու, Վահագնի հետ ապրեց կենցաղային վատ պայմաններում և մահացավ 1993 թվականի ցուրտ ձմռանը, դեկտեմբերի 28-ին։ Ժողովուրդը տալեմուտի էր պատրաստվում, բայց ստիպված էր սիրելի արտիստին հրաժեշտ տալ։ Նրա մահից հետո թատրոնը կոչվեց Մհեր Մկրտչյանի անունով, սակայն դադարեց գործել և վերաբացվեց միայն 2004 թվականին։ Տարվին գործիտ վարպետնես դու երկաթես կամու։ Հայկական կինոյի ամենասիրված կատակերգակներից էր Կարպ Խաչվանքյանը, մեծ արտիստ էր ու բեմի վարպետ։ Նրա շնորհիվ էր նաև, որ 90-ականներին անմարդկային պայմաններում շարունակեց գործել Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնը ու դժվարին տարիներին ծիծաղ պարգևեց իր ժողովրդին։ Թատրոնը իմ կյանքն է, թատրոնը իմ տունն է, ես թատրոնում լինում եմ անգամ հանգստյան օրերին, դա միշտ է եղել, երբ երիտասարդ էի, երբ նույնիսկ զբաղված էի, զգացել եմ պահանջ լինել այս պատերի մեջ։ Կարպ Խաչվանքյանի դերացանկը դասական ու ժամանակակից դրամատուրգիան էր, Շեքսպիր ու Մոլիեր, Հակոբ Պարոնյան ու Ժիրայր Անանյան։ Նա յուրովի ու խիստ ինքնատիպ էր մարմնավորում իր հերոսներին։ Մարդիկ նույն ներկայացումը դիտում էին մի քանի անգամ և ամեն անգամ դիմավորում սիրելի արտիստին լիաթոք ծիծաղով։ Դերեր, որ նա նույն եռանդով խաղաց շուրջ 50 տարի։ Նույն կերպարը Խաչվանքյանը խաղացել է թե երիտասարդ, թե հասուն տարիքում, բայց հանդիսատեսը երբեք չի զգացել նրա տարիքը, իսկ իմպրովիզի նրա մեծ տաղանդը անտարբեր չէր թողնում ոչ ոքին։ Անզուգական Կարպ Խաչվանքյանի և ծիծաղի թագուհու Սվետլանա Գրիգորյանի դուետը, հատկապես շատ սիրված տաքսի-տաքսի ներկայացմամբ, շարունակում էր ծիծաղի ալիքներով կենթանացնել ցուրտ թատրոնը։ '84-'88 թվականներին Կարպ Խաչվանքյանը նաև Պարոնյանի թատրոնի գեղարվեստական ղեկավարն էր։ Նկարահանվեց նաև Արարատյան Դաշտի աղջիկը, Պատվի համար, Ճանապարհ դեպի Կրկես, Ատամնաբույժ Նարևելյան ֆիլմերում։ Հեռուստաթատրոնի լավագույն դերերից մեկն էլ մարմնավորեց հասարակության ծաղիկ սինյոր Պապագատոն ներկայացման մեջ։ Ծիծաղ պարգևող մեծ արտիստը մահացավ 1998 թվականի նոյեմբերի 29-ին, մինչև կյանքի վերջին պահը հավատարիմ մնալով հարազատ թատրոնին, հարազատ բեմին։ Իսկ Խորեն Աբրահամյանն այդ տարիներին ղեկավարում էր Սունդուկյանի անվան մայր թատրոնը։ Նա պահեց թատրոնը, նաև նոր ներկայացումներ բեմադրեց։ Խորեն Աբրահամյանը կինոյում առաջին սիրո երգը ֆիլմով ճանաչվեց, հետո խաղաց նաև Սարոյան եղբայրներ ֆիլմում, որի պրեմիերան թեև կայացել էր 1969 թվականին, սակայն նրա կերպարի հույզերն ու մտորումները խիստ արդիական էին նաև այդ ժամանակներում։ Արտիստի հանճարեղ խաղը Սունդուկյանի թատրոնի հանդիսատես այդ տարիներին հիշում է հատկապես Պերճ Զեյթունցյանի անավարտ մենախոսություն ներկայացումից, հենց իր բեմադրությամբ։ Եթե քեզ չվարժեցնես ինքնազամանակապահման, երջանիկ չես լինի, եթե նույնիսկ փող ունենաս, եթե անգամ շատ փող ունենաս։ Վավերագրական կինոն 90-ականներին նոր շրջադարձ արձանագրեց։ Երկիրը հետ երկրաշարժյան և պատերազմական իրավիճակում էր, ապրում էր շրջափակման ու էներգետիկ ճգնաժամի պայմաններում։ Կինոարտադրությանը խանգարող հանգամանքները շատ էին, այդուհանդերձ մեծ քանակությամբ վավերագրական ֆիլմեր նկարահանվեցին։ Վավերագրողներն ակամայից դարձան պատմության տարեգիրներ, արձանագրելով պատմականային իրադարձությունները, որոնք տեղի էին ունենում իրենց աչքի առջև։ 90-ականների վավերագրական կինոյի վարպետները կարևոր ժառանգություն թողեցին։ Մեծ էր Ռուբեն Գևորգյանցի ավանդը, նա այդ տարիներին ղեկավարում էր վավերագրական ֆիլմերի հայկ ստուդիան։ Արցախյան առաջին պատերազմը վավերացրեց իր թիմի հետ։ Պատերազմի դաշտում նրանց զենքը տեսախցիկն էր։ Այդպիսի նվիրյալների շնորհիվ այսօր ժապավենի վրա է պատերազմի տարեգրությունը։
90-ականների սկզբին շարունակում էր ֆիլմեր նկարահանել նաև համաշխարհային վավերագրական կինոյի հսկաներից Արտավազդ Փելեշյանը։ Մեծ վարպետը իր ֆիլմերի մասին ասել է. «Իմ ֆիլմերի թերությունը նրանում է, որ նրանց մեջ բառեր չկան։ Իմ ֆիլմերի առավելությունը նրանում է, որ նրանց մեջ բառեր չկան»։ Փելեշյանի լրությունը սակայն շատ ավելի խոսուն է։ Փելեշյանը 1992 թվականին ավարտին հասցրեց իր վերջ, իսկ 93-ին կյանքը ֆիլմերը։ Վերջից հետո կյանք, խորհրդանշական է հնչում, երբ նայում ես 90-ականների դիտակետից։ Մեծ վարպետը վստահ էր, վերջից հետո նոր կյանք է գալու։ 90-ականներին հանրային մեծ հնչեղություն ունեցավ նաև Ռուբեն Հախվերդյանի «Ընտրություններ երգի հիման վրա» տաղանդաշատ մուլտիպլիկատոր Ռոբերտ Սահակյանցի նկարահանած մուլտֆիլմը։ Նրա շնորհիվ Հախվերդյանի ստեղծագործությունը մեծ հնչեղություն ունեցավ և լավագույնս նկարագրեց այդ ժամանակները։ 94 թվականին ստեղծվեց նաև Ռոբերտ Սահակյանցի «Կացին» մուլտֆիլմը, կոմպոզիտոր Ռոբերտ Ամիրխանյանի երաժշտական մեկնաբանությամբ, որը մութ ու ցուրտ տարիների ծառահատության ամբողջական պատկերն էր երկու մեծերի մեկնաբանությամբ։ Թեև հայ կինոն և թատրոնը խորհրդային տարիներին հարուստ կենսափորձ էին ձեռք բերել և մեր կողքին ապրում էին բարձրակարգ արտիստներ և ռեժիսորներ, սակայն երկրին պատուհասած ծանր շրջանը խորը հետք թողեց այդ բնագավառների վրա։ Բարձր արվեստը շուկայական պայմաններում չէր կարողանում անհրաժեշտ միջոցներ հայթայթել և իր տեղն աստիճանաբար զիջեց ցածրաճաշակ էժանագին ֆիլմերին ու ներկայացումներին։ Պետական աջակցությունը թեև աստիճանաբար վերականգնվում էր, սակայն հատկացվող միջոցները բավարար էին միայն գոյատևման, ոչ թե զարգացման համար։ Եթե խորհրդային տարիներին կինոյի ու թատրոնի զարգացմանը խանգարում էր գրաքննությունը, ապա անկախությունը ևս ազատ ստեղծագործելու գրավական չդարձավ, քանի որ այստեղ էլ իր կանոններն էր թելադրում շուկան։ Երկու դեպքում էլ վտանգվում էր արվեստի բարձրարժեք գործեր ստեղծելու հնարավորությունը։ Մինչդեռ կինոն ու թատրոնը արվեստի այն հզոր միջոցներն են, որոնք խոսում են մեծ բեմերից ու էկրաններից բազմահազարանոց հանրության առջև։